Եթե ոգզիս պաշտես ձեզ, կնի մեկ ես ձեր։ 32 տարի առաջ այսօրը Եգանյանների ընտանիքում ուրախ մթնոլորտ էր, ծնվել էր նրանց որդին, Հրայրը։ Հրայրն այն հերոսներից դարձավ, ովքեր կյանքի գնով պայքարեցին հայրենիքի յուրաքանչյուր սանտիմետրի համար։ Ընկերասեր, բարի, ուրիշի ցավը կիսող, այսպես են բնութագրում նրան ընտանիքի անդամներն ու մտերիմները։ Մայրը՝ տիկին Շուշաննան, սրտի կսկիծով, բայց միևնույն ժամանակ մեծ հպարտությամբ է խոսում որդու մասին։ Ցավը հաղթահարված չէ, բայց փորձում է զսպել արցունքները։ Հրայրս միշտ իր ապրած տարիների ընթացքում եղել է շատ ընկերասեր, ծնողապաշտ, արդարամիտ։ 30 տարիների ընթացքում երբևիցե չի պատճառել ինձ այնպիսի վիճակ, որ ես վատ զգայի, միշտ հպարտություն եմ զգացել, սովորել շատ լավ, ԵՊՀ-ի անդունվել բարձր միավորներով, որը նույնպես մեծ ցնծություն էր վեր ընտանիքում, երբ որ 20-ներ էր վաստակել որդիս։ Դրանից հետո էլ ծառայեց, ծառայությունից հետո էլ պատվով ծառայեց, եկավ անցավ աշխատանքի։ Դեռ փոքր տարիքից Հրայրն աչքի ընկել իր աշխուժությամբ, մանկական պարզությամբ և համառությամբ։ Նրան շատ դժվար է եղել հետ պահել այն որոշումներից, որոնք ինքն էր կայացնում։ Միևնույն ժամանակ շատ ինքնամփոփ երեխա էր, պատմում է Արմենը, նա Հրայրի մորեղբայրն է։ Շատ ինքնամփոփ երեխա է եղել, չէր կարա որոշել, թե ինքը ինչ համատացում այդ երևույթի մասին, բայց ժամանակ առ ժամանակ դրսևորումներով նկատում էր, թե ինչ մեծ ու հզոր վերաբերմունք ա ցուցաբերում ցանկացած երևույթին։ Այդ ինքնամփոփության արդյունքում դու չէիր նկատում տվյալ պահին, բայց հետագայում արդեն զգում էիր, թե ինչքան մեծ էր ինքը։ Իր կյանքում եղել ա միշտ ազնիվ, միշտ փորձել ա օգնել թույլերին, օգնության կարիք ունեցողներին, երբեք շահադիտական նկատառումներով որևիցե բան չի արել, երբեք չի ցույց տվել իր մեծությունը դիմացինի նկատմամբ։ Ժամանակի հետ ընկերների կորստի ցավն էլ չի մեղմվում, ասում են, պատերազմի ժամանակ եղել է պինդ ու բոլորին ուշ տվող, նրա կատարած սխրագործությունների մասին ընտանիքի անդամներն իմացել են Հրայրի անմահանալուց հետո։ Ինքը հոգով վեր, որտեղ ինքը վեհ հաղորդ էր, նա իր կյանքը ստորադասեց և հայրենիքի կյանքը վերադասեց, ու չեմ գտնում նա մի վարկյան անգամ կասկածած լինի իր որոշման վրա։ Հավերժ փառք Հրայրին և մնացած մեր նահատակներին։ Բազում երազանքներ, ընտանիք, ապագա բալիկ ու հայրենիքի հանդեպ մեծ սեր, այս ամենից Հրայրն ընտրեց հայրենիքը։ Նա մեկ վարկյան անգամ չվարանեց, բոլորից թաքուն կամավորագրվեց և մեկնեց ռազմիդաշտ, որտեղից էլ չվերադարձավ ու այդպես էլ չվայելեց որդու, Նարեկի սերը։ Նարեկի սերն այսօր ուժ է տալիս Հրայրի ընտանիքին, որդուն չի փոխարինի, բայց ցավը մեղմողն է։ Երկնային խաղաղություն, բալես քեզ։ Լուսինե Ղարսայան, Ժորհովսեփյան, Իրական լուրեր։